գլուխս եմ խոնարում 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի դեմ սանձազերծված պատերազմում զոհված բոլոր անմահայորդիների հիշատակի առջև, նրանց ծնած սնած հայոց մայրերի առջև, եւ գլուխս եմ խոնարում այն տղաների, ովքեր հանգչում են եւ Եռաբլուրում, եւ Հայաստանի ու Արցախի հանրապետության սրբավայրերում։ Աստծո հաջողությամբ կարողացել են մեր տղաները կերտել հաղթանակ, որովհետև հերոսները երբեք չեն պարտվում, իսկ պարտվում են այն անձիկ, ովքեր սխալ քաղաքականություն են վարում։ Եվ մեր հերոսները իրենց տեղով ու դերով սկսած 1978 թվականից մինչև առ այսօր կարողացել են հայի տեսակը բարձր պահել, եւ զուրջ էր, որ մեծ ընդժդ է ասել են մայրերի ափերի մեջ պետք է փնտրել ազգերի ճակատագիրը։ Մենք բարձր գնահատելով մեր հերոսներին, նախ ինքներս պետք է կարողանանք մեկ լինել հայրենիքի զինվոր, այն էլ հրաշուն զինվորը, որովհետև մեր մեծ ընդժդ է ասել է՝ նախ զորավար չես, եթե զինվոր չես։ Եվ մեր տղաները եւ Արմենի պես մեր հերոս զավակները մարտնչել են Դավիթի պես ներողություն հայրենիքի պաշտպանության համար, որպեսզի Հայաստանն ու Արցախը լինեն ազատ ու անկախ։ Հայի ոգին երբեք չի պարտվում, պատմության մեջ հայը իր ոգով է կերտել միշտ հաղթանակ։ Եվ գլուխս եմ խոնարհում նաեւ այն մայրերի, ովքեր չեն հասցրել իրենց զավակներին ճանապարհել դեպի երկինք։ Եվ Աստծո կամոք թող այսուհետ տիրի խաղաղության մթնոլորտը մեր երկրում, եւ հայ մայրերի աչքերի ոսպնյակներից միայն ուրախության եւ խնդության արդյունքները թափվեն։ Եւ միջ մեր պարգևատրումը անցնելը, ես ուզում եմ մի երկու խոսք ուղել մեր հերոս տղաներին, ովքեր ինձ համար կենդանի են, եւ վստահ եմ յուրաքանչյուր հայի համար նրանք կենդանի են համարում։ Սլացեք առաջ, էլիդ մի նայեք, դուք դուցազուններ, քաջորդի հայեր, որպես պեգասներ բարձացեք երկինք, հայոց հաղթանակները տիեզերքից էլ բերեք։ Թող նայի ձեր ճշնամի և սարսափ ապրի, ձեր զարկի թափի ձեր ահ ու վախից, թող քար կտրինա ու տեղում մնա, ջարդեք փշրեք անամոթ ոսոխին, երկնքից իջեք հրեղեն նժուկներ, աստվածային զորավոր կամքով, հայոց ավետյաց երկիրը իջեք հրապոց սրով հայկական ուժով, դատաստան արեք անամոթ ոսոխին ու առաջ սլացրեք ոսկեգուրկ կառքը, ուր բազմած էր Միացյալ Հայաստանը աստվածային վեգ կամքի հաղթողը։ Սելջուկ թաթար քեզ մաղթեմ բարի ճանապարհ դեպի անդարձ անդրշիրիմյան աշխարհ, միայն թե մեզ բեռը հոգ շեքես համար, Օղուս թուրքին էլ անպայման հետը տար։ Պատիվ ունեմ խոնարհվել հայոց սուրբ մայրերի առջև, և կրկնակի պատիվ ունեմ խոնարհվել Եռաբլուրում և հայոց սրբավայրերում հանգչող մեր բոլոր տղաների հիշատակի առջև։ Եվ մեր Դավիթը, ով իր անձնազոհությամբ կարողացել է զինվորականին վայել իր գործը կատարել ահռելի պատերազմում, ցուցաբերելով արիություն և խիզախություն, բարձր են գնահատել մեր կոլեկտիվ կողմից, և պարգևատրվել է հետմահու Առուս Ֆիդայի մեդալով։ Եվ թույլ տվեք ձեր ներկայությամբ հերոսին վայել, խոնարհվել և պարգևը հասնել իր սուրբ մայրիկին։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի հրամանով շնորհակալագիր է տրվել Դավիթ Արմենի Խաչատրյանին, Արցախյան 44-օրյա պատերազմու ցուցաբերած հայրենանվեր գործունեության և աջակցության համար, և թույլ տվեք ձեր ներկայությամբ ցավով և պատվով այս պարգևները հանձնել իր սուրբ մայրիկին։ Պատիվ ունեմ խոնարհել ձեր առջև։ Փառք Դավիթին, փառք, փառք, փառք Բարեկամներ, ընկերներ, մեր հատ այս ահավությունից հետո մենք շարժում ենք մեր բոլոր ընկերների գերիզմաներին, գիտեք բոլորը, այսօր ամսի 27-ն է, պատերազմը սկսվեց, այսօրը իր համար մենք ծնոցն ասում սիմվոլիկ օրը ընտրել ենք այսօր, որ մենք այցելին բոլոր սերվիս կներեք շարժել են դեպի մեր բոլոր ընկերների շիրիմներին, բայց մի քիչ առակարգը փոխվում է մեր Դավիթի շիրիմին, մեր Դավիթի մոտ ընկերներից, հարազատներից, ջերմ ընկերներից, քանի որ Գրիգոր Գրիգորյանը ստեղ է, մենք որոշեցինք, որ Գրիգոր Գրիգորյանի պարգևը Արցախի Հանրապետության նախագահի կողմից, այդ պարգևը անձամբ Դավիթի մայրը հասնի իր շիրիմի մոտ մեր Գրիգորին։ Նարաջան, խնդրեմ ես փոխարտես մեր Գրիգորին։ Thank you.
Bası da var ki, iyi kocam. İyi, gayrim var. Bir şey yok. Ben sürücü yok. Ben hızlı bir köyü. Kıktan beri yarısı meki. Rahut şat şut zangalarız. Her sürücü zer tanne, kasaş çemen. Tanne çemen. O da vurgat var. Razıkın hadri tabi kabzın. Dur senin ki. Ya ver tıramacısın. İnkin mişt lavaydan. Mişt bu. Ասաց բարեր ասում են դեռ լսում ես երեկո աղմուկ էր կողք ասեմ հա բարից լսում եմ ասաց իմացի որ տղատ քեզ աշխարհի չափ սիրում է աշխարհի չափ ես քեզ սիրում եմ ես մտածում եմ թե այդ ռոպե լացում եմ ասեմ դա աշխարհը մի կոն դու իմ համար մի կոն բանես միակս ես քո համար եմ ապրում ես ուղակի ինչ անում ես արա մենակիշի որ քո կոնգաս ես առանց քեզ ոչ մի բան եմ դա Դեսա որ ուզում եմ ամդեմ մի լացի գիտես որ տանը չեմ կարող լացում ես ես թագու եմ ասում ես թագուի ջան գալիա տղա թագու պես քեզ բահի հետո ուզվել էի ուսած շուտ վեցի կետերից մեկի անը տվեց ասաց յուրան բարևում ա ասի որ յուրան ասաց կիրովականցի յուրան մա բարևում ա քեզ ասի հաց կերել եք ասաց հա բա ոնց սաղ տոշնիա ցավ տամ սաղ տոշնիա իրա բարերն էր չի խոսակցուն այդպես միայն վերջում խնդրեցի ուղղակի որ ես իրան չէի կարող ասել չանես բախկվի ուղղակի այդ վերջի պահին անընդհատ եմ միշտ խնդրի որ ինչ անում ես արա ես չեմ կարող քեզ ասեմ մի արա բայց խնդրում եմ քեզ պահես վերջի մազը պահես որ հիշես որ գալու ես դու տղես հացավ տան սաղ տոշնյա բայց դե ինքը ընթացքում ասել էր արդեն վիդեոն տեսել էի 24-ին որ տղաներն իջել էին վիդեոն տեսել էի որ վերջում ասում էր նա սմերց գնալու են հասկացել եմ որ դա արդեն լրիվ պատերազմի մեջ է իրան զգում ու նաև ինձ էլ մի անգամ ասեց որ իքիս հոգ չունենք սրանց տալու անգամ կյանքի գնով դի պահենք ես հողերը դա եղել է մեր վերջին խոսակցությունը ինձ անց հետո կարծեմ կերներից մեկին ա զանգա արել ասել ա եթե իմ հետ մի բան լինի դե արդեն անութաչները իրանք տեսել էին երևի ասել ա որ ինձ մի բան լինի մորս չթողեք տխրի ու մորս մենակ չթողնեք կյանքում Այդեղելա մեր վերջի զրույցը։ Արդեն հետո մի քանի 3 ժամ հետո դեպի պատահել արդեն։ Գործը քաղցը շտաբում է, սա ես ուշ կոտնում արաբա, անձամ բիլետ տարածել։ Արաբացն է դու, եթե արաբացն է դու։ Պարոն Աճեմյան, դուք Դավիթի հետ եղել եք մարտական ընկերներ վերջին պատերազմում։ Ինչ հիշողություններ ունեք նրա այդ կապված։ Ինչ կարամ ասել, ես որպես հին փորձառու դարիքով մեծ։ Նախ Դավիթը եւ Դավիթի դարիքի բոլոր զինվորները իմ համար հավասար վերաբերմունք եմ ունեցել, սիրել եմ ոնց որ իմ սեփական երեխեքը։ Դավիթի մասին առանձնապես կարամ ասել, Երբ տեսել եմ իր բարդաճանաչ բարդականության թիրքի վրա միշտ արթուն մեծերի հանդեպ հարգանքով, ընկերների հանդեպ հարգանքով ժպտուն էր ես, մեկ-մեկ կատակով գասե ձերքը սնայպերը Դավիթ գասե, այսօր կարի արդյուք խրդի, ես էր չեր ներևում ես է, վախկուրտները կլուխդին վերջ են հանում, այդպես բարի խելոք ազնիվ Համաչկոտ մի քիչ էր, հետո որ խոսեիք, հսկում էի, որ համաչում էր։ Ունակ երդասարդ տարբեր բնավորություն ունեմ։ Չգիտեմ, ես հսկում էի, որ ինքը համաչկոտ է իմ հետ։ Ինչքան էլ ես գադագան էի, հետո խոսայ անեի, քչախոս էր։ Մինչև վերջին պահը միասին եք եղել, պարոն Աճեմյան, մինչև վերջ միասին եք։ Միասին ենք եղել, ես 35 օր մնացի այդ դերում, հետո որ հիվանդացել վերադարձել էի Երևան, մի քանի օր երբ կլսեցինք ճշմարտ դեպքերը, իմ վերադառնալուց 4 օր, Երևան վերադառնալուց 4 օր հետ այդպես ճշմարտ բաներ էր մտածել, ունեցել էինք 4 վիրավոր, 4 զոհ, մեկը Դավիթը։ Ինչ ասեմ, իմ համար իմ դարիքին
երևի 90-ականներին, երբ ճայել է, այդքան չէի զգում ուրիշ երիտասարդի։ Հիմա որ իմ երեխեքի տարիքն են, ես մի տեսակ ուրիշ տեսակ եմ զգում, սկասմունքներս տարբեր են։ Վերջապես այս բոլոր պատերազմը մեր 90-ական տղաների պատերազմն է։ Այնպես ստացվեց, որ մեզնից զնվածները, մեր երեխեքի տարիքի հասակի զինվորները էլի զոհ գնացին մեր առաջի պատերազմին, որ ժամանակին չթողի մենք ավարտենք, ցավալի է։ Շնորհակալ եմ։ Պարոն Գրիգորյան, դուք Դավիթի հետ եկել եք մարտական ընկերներ, հետաքրքիր հուշողություններ ունեք նաև կապված։ Այ Դավիթից շատ լավ հիշողություններ, լուսավոր հիշողություններ։ Դավիթը շատ լուսավոր տղա էր, ինքը լուսավոր ռազմիկ էր, մի տարբերություն շատերից, նույնիսկ ինձ, իսկ ամենաբարդ են իրավիճակներում մի ժպիտով էր, նույնիսկ մեկ-մեկ ինձ թվում էր, դա իրա դեմքի արտահայտությունն ա, տենց չի ժպտում, բայց ինքը շատ հումորով էր ու շատ խիզախ էր, իրա տարիքի համար շատ կազմակերպված, շատ գիտակցող, ինքը շատ լավ գիտակցում էր, որտեղ ինքը գտնվում, շատ լավ գիտակցում էր վտանգը, ու գիտակցված ամենավտանգավոր տեղերում էր հայտնվում մեր կողքին, ու այ հետախույզի համար շատ կարևոր մի հատ հատկություն ուներ, որ ինքը հայտնվում էր ու անհայտանում էր այնպես, որ մենք չէինք ինձ կարողա պահելներ, որ ինքը հայտնվեր, սկսեր խոսել ու հանգարծակի անհայտանար, նույնիսկ մարտի ժամանակ, որ խոսալու վաղթ կեսից կարողա դեմքը դարձնեի, տեսնեի արդեն ինքը չկա, բայց շատ էֆեկտիվ ու ինքը շատ լավ հասկանում էր ինչ ա պետք անել, իրան ասել պետք չէր, ամենը մեկ անգամ արել, որ ոնց որ անձամբ ես իրան, ու իրան չէ, առհասարակ ծանր իրավիճակ էր, ինքը շատ արագ օգնության հասավ, շատ արագ կողնորոշվեց, հա, իսկ որպես մարդ, ոնց ասեմ, մեր եղբայրն է ինքը, ես չեմ կարող նկարագրել, որտեղ մեր բոլոր զինվորներն է այնտեղ, մեր հետ էր, մեկը մյուսից առուց, մեկը մյուսից խիզախ ու նվիրված տղաներ էին, Դավիթն էլ էր նմանը, բայց Դավիթի հետ ոնց որ թե հումորային, կարող է հումորով էինք իրար հասկանում, կարող է ինքն իրեն սիրել էր տալու միշտ, նույնիսկ թեթև կատակներով բան գալիս գնում էր, բայց կար նաև ինչ որ սենց աստղ կար մեջը, որ բոլորս իրար շատ սիրում էին, բոլորս։ Ինչ էիր մտածում, ինչ էր խոսում Պարոն Գրիգորյան պատերազմի մասին։ Չգիտեմ ինչ էր մտածում, ես գիտեմ, որ ինքը զենքը դարձել էր իրա ոնց որ շարունակությունը, ինքը շատ զենքին շատ ուշադիր էր, շատ փաղաքշանքով էր վերաբերվում, զենքը մաքրել դա դեք պարտադիր է, բայց ինքը առանձնահատուկ ուշադրություն էր դարձնում իրա զենքին, ու նույնիսկ անում էր, զենքին անում էր դերը, շատ փաղաքշանքով դիմում էր զենքին, խոսում էր, ոնց որ մարդու հետ խոսար, մենք էլ ծիծաղում էինք, տենց կնոջ անում էր դերը զենքին, ինչ ասեմ, դեր ինչով կարանձնացնեիք Դավիթին, որ մի անգամից նկատեցիք նրան մարտի դաշտում, առանձնացրեցիք, կհիշեք այդ առաջին հանդիպումը, ինչպիսին եղավ և ինչով հենց տպավորվեց Դավիթը։ Տպավորվեց առաջի հանդիպումը նենց էր, որ ես որ տեսա ինքը իրա զենքով գալիս է, ասեցի լեզ պստլոյին նայք, զենքը իրանից բոյով այլ, զենքը իրանից երկար ավելի, ձեռքը պահած, այսինքն զենքը եկավ դիր կողքի դիրքից, դա առաջի հանդիպումներ, մեկ է հիշում եմ, որ թշնամին իբրև թե հրադադար այդ արեց, ու Դավիթը եկավ մի անգամից ու հիշում եմ, որ կոշիկները հանել էր, ու ասեց,
ձեզ հրադադար են հայտարել ու այդ պահին մենք ոնց որ պատրաստվում էինք ու ես բղավեցի իր վրա, ասեցի ինչ հրադադար, արագ վազի զրահաբաճկոնը ու բացինկաները թաքի ու հենց այդ րոպեին թշնամին ռմբակոծեց հենց մեզ շատ մոտիկ, ոնց որ ուզում է ես ցանկանում է ասեի թուրքի հրադադարին հավատալ չի լինելի, թուրքին վստահել չի կարելի ու այդ խոսքերիս վրա ոնց որ ռմբակոծեցին, դրանից հետո երկու անգամ է հրադադար այդ արին, բայց արդեն Դավիթը գիտեր, որ չի կարելի։ Ինչ է վերջ միասին եք կարողեք անգլերեն։ Չէ, մենք մինչև վերջ միասին չենք եղել, մենք հոկտեմբերի վերջին դուրս ենք եկել պաշարումից, իրանք պետք է մեր հետ դուրս գային, բայց երկու խմբով ոնց որ մենք էինք առաջի խումբը, իրանք երևի չստացավ ապել իրանց մոտ։